Gider çömer sak. Hak et diye ka. Çömçöğüm. Ben tamamen de peşi şarjım. Ahber kapek. Kontrol ni. Körreli aftı çağırış kör. Oysa. Kapek sıran. Давай, ара, мотав кари, это вы. Хелла, капек. Ако пайнен, ако пайнен. Раф забори, это вы. Хеса. Хеса, вазума. Эс кари, это вне маска. Hena. Ve urgluh simi, urgluh. Selam selam. Selam alem kse. Çapo, ne? Sio. Yoçe, nerkevi tane erku ide kokika. Eta te select for derelem. Սուխի մեջինին դաբիտար իր գոր։ Չէ, ես բանին խպեցի պարը սպիտակի ուռած գլխին։ Այս սուխի մեջինին դա ուրեմն հանեց։ Նայինք մի հատը տպտի վազեն։ Հենա վազավ։ Արո, ես միսյանից ընձի խպին, բապկեն։ Որ յանից։ Սուխքից, այս կողմերից, 120-ի յանից։ Ես Քարիեսյանն եմ չի տենում ինձի։ Արա այս կնոպքես, արա ոնցածին ես էի գրոնա, տալի արա բանի տերա։ Հետ արի միսի։ Չէ, չէ, սես լավա, ոչ մի տեղից չենք երում, մենք իրար տենում ենք։ Այս ծխի մեջ են։ Ես արեշ լավ վիլիսը բերի դրի դեմ։ Իդիալական, ապեր, իդիալական։ Արա այսօր պալիտ եմ արեն ծխի մեջ ոնց են խփում, գիտես, չէ։ Խփում ես ծխի մեջ, սպիտակ ծխի մեջ, բան անում։ Արունա Երևում, ճոգիր, ու այդ նույն ուղղության վրա անընդհատ խփում են։ Շատ լավ է, օգտագործենք դա։ Չեմ հասկանում, պիտի վազեն հիմա դրանք զոնայից ախպեր։ Բայց ես կողմի ասենք մարդ չեմ տենում ես էլի բաու դաշտի վրա ենա դա զոնայից դուրս կրակում աջոգում ես ոչ կարող ես շպրտած էր ես հա ի՞նչ կարա զոնայից այսքան երկար մնան հենա Այս չունը մտավ, այս տան մոտ եկավ ամենան։ Ա, գնա մտավ հետև է, ես տեսա։ Հիմա եթե պտի հելնի գա, ուզաս չուզաց։ Եսա։ Այս տե են, այս տե են։ Հայնա, ծխերը կցին տան հետևի յանից։ Հելը մետ դուսամոտի մեջինին է։ Ես արա, վիլիսի մոտ, գոր։ Արա, վիլիսի մոտ է։ Գոր խպի գոր։ Դեք չեմ տենում իմ մոտից չի էր ումորը։ Պատոնց են է խպում մեզ, յարա։ Ենա։ Ես սարը հետևնա։ Ի՞նչ դու զոնայից փախի, ի՞նչ կորձ ունես ինձ խփում ես։ Всё, մեռա։ Այդի ուրի ուրիշ բան։ Այդ պոտրեքը դես խոմ նայք էլի։ Ա բուժեմ։ Արա դրոփ կտես։ Քաշ դուր ես։ Այստեղ։
Որ դու մի հատ նայ դրան մարտը դու մահ այ թե չէ նա վազան քարի հետևն են հա այն այլ քույտը ոչ պսում մոլոդեց իմ անգերոշն է հանելու բայց այդ տենգեր կարը տե մենակ էր ահա մենակ չէ Ոտին ընկավ նոր էր անե Չեր ասցրի բուժվեր Հենա Վազա Չո Հա ջոգը մեզ մի կամանդա Հակոբ Հլարի մոտիկ Բանը սի չորսը դնեմ վրե դու վազի Որ գմպա լնես վակել Չեմ կարա էլ շարժվեմ աղթեր Չի Արա քեզ չկպավ արա չկպավ քեզի Հիմա Հակոբի ադբիվնո ենք տենալու